Շնորհակալ եմ, հարգելի նախագահող, հարգարժան գործընկերներ, ես շարունակելու եմ նույն համառությամբ բարձրացնել այն հարցերը, որոնք շարունակում եմ մեզ ուղղել մեր քաղաքացիները։ Մի մասը իմ շատ հարգարժան գործընկեր Մանե Թանդիլյանը արդեն բարձրացրեց, այո, կարողացեք տեղորոշել քաղաքացիներին, բա տեղորոշման մի ամբողջ մեխանիզմ եք մշակել, քաղաքացուն ասում եք գրանցվի, քաղաքացին գրանցվում է, դու ասում եք կներեք, թարմացված չէ համակարգը, սպասեք, միջև կթարմացվի, քաղաքացու խնդիրը չէ, ուրեմն կարգի բերեք ձեր համակարգերը, որպեսզի այն քաղաքացիները, ովքեր շահառու են այս կամ այն ծրագրի, կարողանան այս կամ այն ծրագրից օգտվել։ Միգուցե շատերի համար 1 օրը, 2 օրը, 1 շաբաթը, 1 ամիսը ոչինչ չարժե, բայց այդ քաղաքացիների համար 1 օրը կենսական նշանակություն ունի։ Հիմա ուսանողների հարց, այդ մոգերի ինչ որ տենց մանիպուլյացիան, հա, այսինքն այնպիսի բարձր մոգ եք դրել, որոնցից օգտվելու են, առանց այդ էլ այդպիսի մոգ ունեցողը ինքը գերազանցիկ է, բարձր առաջադիմություն ունի և հիմնականում օգտվում է անվճար համակարգից։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, այս ֆորս մաժորային իրավիճակը չի վերաբերում, այդ այդպես ուղիղ կապ ունի ուսման առաջադիմության հետ, այսինքն ով լավ առաջադիմություն չունի, նշանակում է դա ուրեմն ուսման վարձերի զեղչման խնդիր չունի, այդպես է, ոչ, այդպես չէ, այս համակարգը վերանայեք և սա բացարձակ անարդար մոտեցում է ուսանողների հանդեպ, նաև հեռահար ուսուցման դեպքում ասում եք տոկոսով, անտոկոս վարկ կտանք, է հետո, բայց մայր գումարը որտեղից են մուծելու են ուսանողները, որոնց ծնողները և այդ ուսանողները բնականաբար ստեղծված ֆորս մաժորային իրավիճակում չեն աշխատում։ Եվ նաև մի հարց, որ նորից ինձ կրկին դիմել են քերակատարողականի կալանավորներ, դատապարտյալներ, հարազատները, ավելի շուտ բոլորը հույս ունեին, որ այսօրվանից որոշակի մեղմացում կլինի նաև հանձնունքների և մարդիկ կարողանան միրգ ստանալ և քաղցրավենիք, որը կարող են գնել բերդի կողքի պատի բուտքից։ Հիմա եթե բերդի կողքի պատի բուտքից այդ միրգը կարող են գնել, այդ քաղցրավենիքը իրենց քարտերով կարող են գնել, ինչ նախանգարում, որ թույլ տան հարազատները նույն միրգը, նույն չոր քաղցրավենիքը որպես հանձնուկ հանձնեն։ Եվ քանի որ մի քանի վայրկյան ժամանակ կա, ես արդեն այլ խնդրի շուրջ, ես կարծում եմ, որ Լավրովի և Զաքիր Հասանովի վերջի հայտարարությունները շատ լուրջ, ուրեմն քննարկման պիտի արժանանա և շատ ավելի հանգամանալից պատասխան ենք մենք ակնկալում։ Առաջիկա օրերին մենք մեր խմբակցությունում կհյուրակալենք արտաքին գործերի նախարարին, կփորձենք ստանալ այն հարցերի պատասխանը, որոնք այսօր կան և որոնցից փախնել ուղղակի հնարավոր չի։ Եկեք կեղծ հայրենասիրությամբ, ոչ մի թիզ հող թշնամուն լոզունգներով չփորձենք քողարկել այն ռիսկերը, որ պարունակում են այդ հայտարարությունները։ Շնորհակալ եմ։